Տիրոջը, սիրելիներ, իրոք սրտանց նորից փառք տանք Տիրոջը ու միշտ, միշտ պետքա փառք տանք Տիրոջը, որովհետև Տերը այս մի շաբաթն էլ մեզ պահեց, ամեն շաբաթ մեզ պահում է Աստված։ Բայց այսօր մի հատ հետաքրքիր թեմա եմ ուզում տենց կիսվենք իրար հետ, քույր եղբայրներ ջան, որ կոչվում է երանելի մեռելները։ Հիմա կասեք, այ քեզ բան, էս ինչ է ասում։ Այդ մեռելի երանելին ո՞րն է։ Բայց ես կկարդամ այդ տեղը ու մի փոքր կկիսվենք իրար հետ, քույր եղբայրներ ջան։ Մենք բոլորս մահկանացու ենք այստեղ։ Համաձայն եք, թե չէ։ Կա մեկը, որ անմահ է։ Անմահ չկա։ Մենք բոլորս, եղբայրները լավ ասեցին, որ թողնելու ենք, գնալու ենք երկնային արքայություն ու մենք ստեղ ժամանակավոր եկել ենք։ Ոնց որ հիմա եկել ենք Ամերիկա, ես չգիտենք ով ինչքան կմնա կամ այս ստեղ ոնց ասենք, մի տուն որ եթում ես մնում ես, եթե քո տունը չի, չէ, չգիտես, ժամանակավոր ես, ոչ ռեմոնտ ես անում այդ տունը, ոչ մի բան չես անում, ձեռդ էլ չի, եթե ասենք, որ գումար ծախսես այդ տան վրա, եսի միշտ ռեմոնտ անես, երբ որ քո տունը չի։ Այդ ձև էլ մենք այստեղ, մեր տունը չի։ Համաձայն եք, թե չէ։ Այս մարմինը, եղբայր ասեց, այս մարմինը մեր տունը չի։ Մենք թողնելու ենք շուտով, գնալու ենք։ Եւ դրա համար, քանի որ գնալու ենք, սես թե նես գնալու ենք, ուզես թե չուզես գնալու ենք, ուրեմն էթանք այդ ձև ոնց որ երանելի մեռելները։ Համաձայն եք։ Ես ուզում եմ կարդամ այդ համարը, քույր եղբայրներ, շատ հետաքրքիր տեղ է։ Ուրեմն Հայտնություն 14-րդ գլուխ 13 խոսքը։ Ու երկնքէն ձայն մը լսեցի, Աստծո ձայնը երկնքից ասում է, որ կսեր. «Գրէ, այսուհետև երանելի են այն մեռելները, որոնք Տիրոջմով կննջեն»։ Ինչքան գեղեցիկ, ինչքան օրհնյալ խոսք ասում Աստված մեզ համար, քույր եղբայրներ։ Ու մենք այս սրան ենք պատրաստվում։ Այս սրան ենք պատրաստվում, երանելի են այն մեռելները, որոնք Տիրոջմով կննջեն։ Այդ եթե ես այդ երանելիության մեջ եմ մտնում, էլ ինչի՞ս է ինձ պետք, ես տենց հոգ անեմ, վայ, վաղը չէ, մյուս օր հանկարծ չմեռնեմ, հանկարծ երկար ապրեմ, ու շարունակությունը այս ձև է գրված։ Ես հետո կկարդամ, թե ինչի համար են երանելի։ Այո, կսե հոգին, հիմա Սուրբ Հոգին ասում, որ իրենց աշխատությունեն հանգչին ու իրենց գործերը իրենց ետևեն կերթա։ Օրհնյալ է Տիրոջ անունը, քույր եղբայրներ։ Հանգչում ես քո աշխատությունից, այ ինչ, գնում ես գործի, գալիս ես։ Այ մարդ, դե ես տանջվում ես, գալիս ես, հաց ես ուտում, պառկում ես, քնում ես, այդ այնքան էլ արագ է անցնում հիմա այդ պրոցեսները, որ մեկ էլ հաջորդ օրը նորից գործի ես։ Այ քեզի բան, ասենք, խոսքի հանգստություն էլ չունես, տեղ չունես։ Սողոմոն իմաստունը ասում է, էս արևի տակ մենակ ի՞նչ ա, հոգու տանջանք ա։ Չի ասում Ամերիկայում հանգստություն ա, Հայաստանում հանգստություն ա կամ Աֆրիկայում հանգստություն ա, ասում է ամբողջ արևի տակ հոգու տանջանք ա։ Այսինքն դու մենակ ստե տանջվում ես։ Դե որ տանջվում եմ, տանջվում եմ, ավելի լավ ա, ավելի երանելի ա ինչը։ Գնալը, գնալը, փառք Տիրոջը, քույր եղբայր, մի վախեցեք այդ բանը։ Ես, ուրեմն, մի վկայություն ասեմ իմ մասին, ես ինքս էլ, ասենք, երբ որ նոր էի ապաշխարել, միշտ մտածում էի, այ մարդ, այդ մեռնելը, այդ ի՞նչ բան ա մեռնելը, ո՞նց ա մարդը մեռնում, այդ դագաղի մեջ ո՞նց են դնում այդ մարդուն։ Ու տենց տանջվում էի։ Ես քանի որ բնավորությամբ սնդիկ եմ եղել, տես պտտվող, ասում էի, Աստված ջան, ամեն բան համաձայն եմ, սես միանգամից հափշտակվեմ, էլի, այդ դագաղը չեմ ուզում պառկեմ, որովհետև ես պիտի ֆռամ էս կողմ, էն կողմ, ես չեմ կարա ֆռամ էս կողմ, էն կողմ։ Ես իրական բան եմ ասում։ Մի օր առավոտյան արթնացա ու այտենց, տունը մամաս էր, հարսս էր, եղբայրս էր, իրանք տունն էին, ասացին, արի որ հաց պետք ա ուտենք, լվացվի, արի որ հաց պետք ա ուտենք։ Գնացի որ լվացվեմ, սովորական օր էր։ Գնացի որ լվացվեմ, տեսնեմ աչքերիս դեմը սևանում ա։ Զգացի որ սառը քրտինք ա գալի վրես։ Անսովոր բան էր։ Ու ես զգացի որ ես մահանում եմ։ Իրոք զգացի որ ես մահանում եմ։ Ասի գոնե ստեղ չընկնեմ, հասնեմ դիվանին, գոնե այնտեղ ընկնեմ։ Ուրեմն գնացի, հասա դիվանին, ասեցի ես լավ չեմ, ես մեռնում եմ։ Ու տենց ընկա, մի կերպ ընկել եմ դիվանին, հիմա ու ես մահացա, ու իրոք մահացա։ Երբ որ ես մահացա, ես տեսնում էի ամեն ինչ։ Շատ անգամ ասում են, որ մարդը մահանում է, ուղեղը չի հասկանում եւ ինչ, ուղեղդ 100%-անոց աշխատում է, բոլորին տեսնում ես, բոլորին ճանաչում ես։ Ու երբ որ ես մահացա, ես տեսա ոնց է իմ հոգին սենց հանգիստ դուրս գալիս իմ մարմնի մեջից։ Ու ես բոլորին տեսնում եմ, լսում եմ իրանց, ես իրանց ասում եմ, մերոնք դե խառնվել են, ասենք եղբայրս ընդ չափալախ էր տալիս, մամաս ջուր էր լցնում վրես, հարսս լացում էր, մի խոսքով սենց սա խառը ընտանիք էր այդ րոպեին, ես իրանց ասում եմ, իրանց հետ խոսում եմ, իրանք ինձի չեն լսում, բայց ես իրանց լսում եմ, ես իրանց տեսնում եմ, ու ես իրանց ասում եմ, աղոթք արեք ինձ համար։ Իրանք դե չեն լսում ինձ, իրանք խառնված են, ես արդեն մահացել եմ, դե շտապ օգնություն են զանգում եւ այլն։ Ու իմ հոգին սենց հանգիստ բարձրանում է։ Քույր եղբայրներ ջան, աշխարհում դրա նման հաճելի բան չկա։ Մեռնելուց հաճելի բան չկա։ Այդ րոպեին ա ցավը, բայց որ մեռար, հիմա չգիտեմ, այդ ասովոր բան եմ ասում, ով կմեռնի, ինձի կհիշի, ասենք, որ ես բան եմ ասել։ Հոգիդ երբ որ մեջիցը դուրս է գալի, դա հաճույք է, իրոք հաճույք է։ Ուղեղդ աշխատում է սենց, ու սենց առաստաղը բացվում է, ու դու սենց բարձրանում ես։ Ու այդ րոպեին միտքս աշխատեց, ու ես ասեցի. «Տեր Հիսուս, խնդրում եմ, լվա մաքրի ինձի քո արյունովդ ու վերցրա։ Ես չէի ուզում էլ մարմնի մեջ քեզի որ տենց, որ չգիտեմ, խնդրեն, ասեն, արի մտի մարմնիդ մեջ, դու կխնդրես, կասես, ես չեմ ուզում այս մարմնի մեջ մտնեմ։ Ոնց որ սենց պարզ ասեմ, սենց այն բանվորական քրտինքի շորերը որ կա, ասենք, կեղտոտ, սենց ցեխոտ շորերը, բերես, հանես միտեղ, լողանաս, ու մեկ էլ ասեն, գիտես ինչ, նորից այդ շորերը պետք է հագնես։ Ո՞վ կուզենա այդ շորերը հագնի։ Այդ կեղտոտ, տես, չես ուզեն, այդ էս մարմինդ, այդպես չես ուզում մարմնիդ մեջ մտնես։ Բայց վերից հրամանը եկավ, որ ես պետք է գամ, նորից մտնեմ իմ մարմնիս մեջ։ Ժամանակը չէր փաստորեն։ Ու ես նորից եկա, այտենց մտա, նորից հանգիստ տենց մտա մարմնիս մեջ, արթնացա, եւ ես մերոնց իհարկե ասում էի, դու ես էիր անում, հիշում ես, դու ես էիր անում, դու ես էիր անում, ասում է, որտեղից գիտես։ Ասում, ես ամեն ինչ տեսնում էի, ես լսում էի ձեզ, բայց դուք ինձի չեք տեսնում, չեք լսում։ Քույր եղբայրներ ջան, դրա համար շատ կարևոր է այդ խոսքը, ասում է, գրե, այսուհետև երանելի են այն մեռելները, որոնք Տիրոջմով կննջեն։ Քույր եղբայրներ ջան, ես մի հատ էլ համար եմ ուզում կարդամ, ուրեմն 116 Սաղմոսը, Սաղմոս 116, 15-րդ խոսքը. «Պատվական է Տիրոջը առջև իր սուրբերուն մահը»։ Ինչքան օրհնյալ բան է, փաստորեն, այն բանից, որ մենք վախենում ենք, ինքը իրականում օրհնյալ բան է։ Ասում է, ընդհանրապես էս մի հատ խոսք կա աշխարհի մեջ։ Ասում է, աշխարհի մարդիկ են սա ասում, մի անգամ ծնվում ենք, մի անգամ էլ պետք է մեռնենք։ Բայց էսի սատանայի կողմից խաբկանք է։ Ոչ, սիրելիս, մի անգամ չես ծնվում ու մի անգամ չես մահանում։ Ընդհանրապես մարդը ծնվում է իրականում, մարդը ծնվում է երկու անգամ եւ մարդը մահանում է երկու անգամ։ Ես կկարդամ մետեղը, բայց քանի որ այսօր ծնունդի մասին մի օր առիթ կլինի, ծնունդի մասին կխոսանք, ոնց է մարդը ծնվում երկու անգամ, բայց այսօր ուզում եմ հենց մահանալու մասին խոսանք, որ մարդը իրոք մահանում է երկու անգամ։ Երկու անգամ, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ուրեմն նայեք, այն մարդը, որ ծնվում է մի անգամ, այնքան հետաքրքիր է, ուշադիր եղեք այս խոսքը, այն մարդը, որ ծնվում է մի անգամ, մահանում է երկու անգամ։ Այն մարդը, որ ծնվում է երկու անգամ, մահանում է մի անգամ։ Ուրեմն ավելի լավ է ինչ լինի։ Երկու անգամ ծնվեմ։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, սիրելիներ։ Ինչի համար է, ուրեմն, ինչի համար է երանելի Քրիստոսով մեռածները։ Ինչի համար է երանելի։ Այ ես արդեն ուզում եմ մի փոքր փակագծերը բաց անեմ։ Ղուկասի ավետարանում 10-րդ գլխի 20-րդ խոսքը այս ձև ասում. «Բայց դուք անոր համար մի ուրախանաք»։ Ուրեմն 72 աշակերտները գնացել էին Հիսուսին, ասեցին. «Մենք ի՞նչ կարանք անենք»։ Ասեց. «Գնացեք, իշխանություն եմ տալի ձեզի դևերի, հիվանդությունների եւ այլ եւ այլ բաների վրա»։ Ուրեմն գնացին այդ 72 աշակերտները, երկու-երկու տենց ուղարկեց Տերը։ Ու գնացին, մեկի վրա ձեռք էին դնում, դիվարը ազատագրվում էր, դևերը փախչում էին, այնտեղ բժշկություն էր լինում, հրաշքներ էր լինում։ Մեր մոտ էլ որ լինում է, ինչքան ենք ուրախանում, չէ՞։ Սուրբ Հոգու մկրտություն եւ այլն տարբեր բաներ որ լինում է, ինչքան ենք ուրախանում ու գալիս ենք ասում ենք. «Փառք քեզ Տեր Աստված, այսօր էս ինչ բժշկություն եղավ, այսօր էս ինչ հրաշք եղավ, մեռելը հարություն առավ»։ Բայց հետաքրքիր է, Աստված հետաքրքիր է, Հիսուսը ինչ է ասում 20-րդ խոսքից. «Բայց դուք անոր համար մի ուրախանաք, որ չար ոգիները ձեզի կհնազանդին, հապա ուրախացեք, որ ձեր անունները երկինքը գրված են»։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը, քույր եղբայրներ ջան։ Այսինքն իմ ուրախությունս ինչու պետք է լինի, որ իմ անունս գրված է երկնքի գրքի մեջ։ Ես քաղաքացի եմ դառնում երկնային Երուսաղեմ թագավորության քաղաքացի։ Քույր եղբայրներ ջան, սրանից այն կողմ ուրախություն աշխարհում չկա։ Տերը հենց ինքը Տերը դրա մասին էր ասում, որ դրա վրա ես ուրախանամ։ Մի օր գնացել էի մի տեղ աշխատանքի Երևանում, ուրեմն նոր էի ընդունվել այդտեղ ու այդ աշխատանքի տեղը բեկ այտենց այն ոնց որ մի քիչ գողական, տենց անձնավորություններ, մեկ էլ միանգամից հարց են տալի, չէ՞։ Ո՞ւր դու տղա ես։ Ու անկախ ինձանից, բայց այդ եղավ։ Ասեցի. «Երուսաղեմից եմ»։ Ասեց. «Երուսաղեմից, բա ինչի ես եկել ստեղ։ Ինչ չես եթում Երուսաղեմ»։ Ասի. «Գործերս ա ընթացքի մեջ ա, վիզայիս կնիքը էսա որ դնեն, ես գնում եմ, ժամանակը գալու է ու ես գնալու եմ, ընդմիշտ գնալու եմ»։ Ասեց. «Այ ախպեր», ասեց, «Երուսաղեմն էս ճանաչված տեղեր չի գիտեմ», ու անուններ ա ասում, մի քանի հատ անուններ ա ասում, ասի, հարազատ ասեցի, ես տենց հասարակ մարդկանց հետ չեմ տալի առնում, ասեցի։ Ես ում հետ որ շփվում եմ, նրանք համաշխարհային ճանաչում ունեն, ես իրանց հետ եմ շփվում։ Ո՞վ ա որ։ Ասեցի, օրինակ, ասեցի, Սիմոն, ասեցի, ձեռնադրեցին Պետրոս դրին անունը։ Ասի, Ստեփանոս, ասեցի, Սավուղը, որ ձեռնադրեցին, ասեցի, Պողոս դրին անունը։ Ախպեր, ասում ա, ծանոթ անուններ են։ Ես էլ մի հատ կհարցնեմ ընդ մեր մոտ։ Ասի, հարցրա, ես այդպես մարդկանց հետ եմ շփվում, թե չէ քո ասածը կարող է մի Երուսաղեմ մի հատ թաղամաս ա ճանաչում իրանց, բայց իմ ասած մարդկանց համաշխարհային ճանաչում ունեն։ Քույր եղբայրներ ջան, մենք այդ քաղաքի մարդիկ ենք։ Ամեն։ Մենք ատեղի մարդիկ ենք, օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Դրա համար Տեր ասեց. «Մի ուրախացեք, որ ընդամենը դևերն են ձեզ հնազանդվում, հապա ուրախացեք, որ ձեր անունը երկնքի գրքի մեջ ա գրված»։ Հիմա ի՞նչ ա կատարվում, այսինքն Աստված մեր անունները գրում ա որտեղ, սովորական մի հատ բլոկնոտում, ոչ, սիրելիս, երկնքում կա հատուկ գիրք, որ այդ գրքի մեջ գրվում ա մեր անունները։ Կարա ասତେ մարդ քեզ չճանաչի, բայց այնտեղ Տերը քեզի ճանաչում ա, այնտեղ ճանաչում են հրեշտակները, այնտեղ ճանաչում են բոլոր սուրբերը, բոլորը ճանաչում են քեզի, քույր եղբայրներ ջան, բոլորի կողմից, հասկանում ես, այս ձև օրհնյալ բան ա սպասում մեզ։ Ես հիմա միտեղ էլ եմ ուզում կարդամ, Հայտնություն 20-րդ գլխի մեջ ա գրված այդ խոսքերը, նայեք ինչ ա ասում Տիրոջ խոսքը։ Հայտնություն 20-րդ գլխից, ուրեմն 15 խոսքը։ Եւ ով որ կյանքի գրքի մեջ գրված չգտնվեցաւ, կրակի լճի մեջ ձգվեցաւ։ Բայց ես մի քիչ 12 խոսքից կարդամ, կամ հենց 11 խոսքից։ Մեկ ճերմակ, մեծ ճերմակ աթոռ տեսա, որուն վրա մեկը նստած էր։ Անոր երեսէն երկիր ու երկինք փախան եւ տեղ չգտնուեցաւ անոնց։ Տեսա պստիկ ու մեծ մեռելներ, որոնք Աստծո առջեւ կայնած էին։ Գրքերը բացուեցաւ, հիմա ուշադիր եղէք։ Գրքերը բացուեցաւ։ Գրքերը դա մեռելների համար էր, բացուեցաւ։ Գրքերը բացուեցաւ եւ ուրիշ գիրք մը բացուեցաւ։ Տարբերությունը տեսնում եք։ Ուրեմն մի կողմից գրքեր ա բացվում, մյուս կողմից մի հատ գիրք ա բացվում։ Մեր անունները ոչ թե գրքերի մեջ ա գրված, հապա մեր անունը գրքի մեջ ա գրված, այո։ Սիրելիներ, հիմա ինչ ա ասում։ Գրքերը բացվեցան եւ ուրիշ գիրք մը բացվեցաւ։ Այսինքն, կյանքին գիրքը։ Եւ գրված, եւ գրքերուն մեջ գրված մեռելները դատվեցան, ովքեր որ գրքերի մեջ էր իրանց անունները, բոլորի անունը, ոնց այսօր մարդը ընդամենը իր փոքր ուղեղով ստեղծել է մի հատ կոմպյուտեր, աշխարհի բոլոր մարդկանց, անգամ այն Ադամից մինչև հիմա ծնվածների ում որ գիտեն անուն ազգանունով, այս փոքր կոմպյուտերի մեջ գրված է։ Եթե մարդը իր փոքր ուղեղով, կարճ ուղեղով ստեղծել է այդ կոմպյուտերը, Աստված բոլորին, բոլորին, հատիկ առ հատիկ այդ գրքերի մեջ գրված ունի, քույր եղբայր ջան։ Իմ ու քո անունն էլ կա գրված։ Եվ հիմա ինչ ասում։ Դատվեցան իրենց գործերուն համեմատ, եւ ծովը իր մեջի մեռելները տվաւ, եւ մահը ու դժոխքը իրենց մեջի մեռելները տվին։ Ամեն մեկը իր գործերուն համեմատ դատվեցաւ։ Եւ մահը ու դժոխքը կրակի լճի մեջ ձգվեցաւ, այս եղբայրը հազարամյակի մասին էր խոսում, դա հազարամյակից հետո է իհարկե, եւ մահը ու դժոխքը կրակի լճի մեջ ձգվեցան, ասիկա է երկրորդ մահը։ Սա երկրորդ մահն էր։ Երանի թե մենք մի անգամ մահանանք, երկրորդ անգամ չմահանանք, ես որ ասի, ուրեմն մեզ պետք է երկու հատ ծնունդ, որպեսզի ես մի անգամ մահանամ։ Երկրորդ մահը դա արդեն կրակի լիճն է։ Եւ ով որ կյանքի գրքի մեջ չգտնվեցաւ, կրակի լճին մեջ ձգվեցաւ, քույր եղբայրներ։ Այսինքն նրանց անունները, մնացածի անունները Տերը ինչ արեց, գրեց կյանքի գրքի մեջ։ Ինչի համար, որովհետեւ կյանքի գրքի մեջ գրվածները երկնային թագավորության որդիներն են։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Սիրելիներ, մենք այնքան քիչ բան գիտենք երկնքի մասին։ Երկնքում, ասենք, հետաքրքիր է, գիտեք որն է, սենց մի պահ ենք մենք մտածում, օրինակ, մեր մոտ մեկը կար, ասում էր, «Էթամ երկինք, թող ընդեղի հավաքարար լինեմ»։ Ես ասում էի, «Ուրեմն դու չգնացիր երկինք»։ Ասում էր, «Ինչի՞»։ Ասում եմ, որտեւ երկնքում հավաքարի գործ կոնկրետ չկա, որովհետեւ երկնքում մաքուր է ամեն բան։ Դու ձգտի երկնքում, երկնային Երուսաղեմ քաղաքը մտնես։ Ձգտի այդ սուրբերի հետ միանաս։ Էդ է մեր ձգտումը։ Ոչ թե ես գնամ հավաքար անեմ, այն մեկը ես իմ ինչ աշխատի, այն մեկը ինչ աշխատի։ Այսինքն մենակ այնա որ գնամ մտնեմ երկինք, սիրելիներ։ Իհարկե երկնքում կան չափանիշներ, բայց ես պետքա ձգտեմ այն կյանքին, որը որ Տերը մեզ կանչել է, ինձ կանչել է, որը որ Տերը ինձ կանչել է։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Եվ գալիս է մի պահ, սա էլ կարդամ եւ աղոթքով կգանք Տիրոջ առջեւ, սիրելիներ։ Հովհաննէսի ավետանում այնքան հետաքրքիր է գրած, ուրեմն 5-րդ գլխի, ես կկարդամ 25 խոսքից։ Ճշմարիտ, ճշմարիտ կ'ըսեմ ձեզի, թե ժամանակ պիտի գայ եւ հիմա ալ է, երբ մեռելները պիտի լսեն Աստծո որդիին ձայնը եւ անոնք, որ կլսեն, պիտի ապրին։ Այսինքն, այս մեռելները անունները գրված են որ գրքի մեջ, կյանքի գրքի մեջ։ Նրանք պիտի լսեն Աստծո որդիի ձայնը։ Եվ ինչքան օրհնյալ է, երբ որ դու լսում ես ձայնը։ Ամեն մի ոչխար, գիտեք, իրականում, ես սա հարցրել եմ, հովիվներից եմ հարցրել, մենք մի հատ եզդի եղբայր ունենք, ինքն էլ է, ասենք, այդ գործողությունը անում է, ու ինքն էլ ասեց, այդ ձև է, իրոք այդ ձև է։ Ամեն մի ոչխար իրա հովիվի ձայնը ճանաչում է։ Երբ որ հովիվը կանչում է, Ուրեմն այդ գառը գալիս է, այդ ոչխարը գալիս է, վազելով գալիս է իր հովիվի մոտ, որովհետև գիտի, հովիվն է իրան կերակրողը, հովիվն է իրան ջուր տվողը, հովիվն է իրան, ասենք, գիշատիչ կենդաններից պահողը, ամեն բանի մեջ հովիվն է իրան պահող։ Դրա համար ձայնը ճանաչումը, սա շատ կարևոր է, քույր եղբայրներ։ Շատ ձայներ կան, որ հովիվի նմանացնում են, բայց երանի են նրանք, ովքեր իրոք ճանաչում են հովիվի ձայնը։ Այն մենք մի հատ անգամ բան ունենք, չէ՞, այն որ գայլը գալիս ասում է՝ «Սևուկ ուլիկ, սիրուն բալիկ, դռնակը բաց, ներս գամ ես»։ Եվ բացում են, ասենք, ձայնը չեն ճանաչում, բայց եթե ձայնը ճանաչես, դու չես բացի այդ դռնակը։ Միշտ գայլը գալիս է, հովի ձայնին նմանացնում է եւ ասում է՝ «Դռնակը բաց, ես ուզում եմ գամ»։ Ես ինչով եմ ճանաչում ձայնը։ Ես Տիրոջ ձայնը ճանաչում եմ, եղբայր ասես, պիտի կարդանք Աստվածաշունչը։ Այո, Աստվածաշունչը կարդալով, որովհետև Տիրոջ ձայնը կյանքում Աստվածաշունչից դուրս բան չի խոսում։ Ես հիշում ժամանակներ առաջ մեր մոտ մոդա էր դարձել արդեն։ Գալիս էին, ով ինչ խոսում, ասում է՝ «Հոգին ինձի ասեց, հոգին ինձի ասեց, հոգին ինձի ասեց»։ Ու նայում եմ, ինչ որ ասում է՝ «Հոգին ինձի ասեց», նայում եմ, Աստվածաշնչում չկա։ Ասում, այ քույրիկ ջան, այ եղբայր ջան, ախր չի կարա քեզի հոգին ասի, խռովում ա, նեղանում ա, ինձի հոգին ասեց, դու ինձի, այդ հարազատս, եթե հոգին ասեց, Աստվածաշնչի մեջից ա մենակ հոգին խոսում։ Դա իրար հետ ա կապակցված, ջուրը, հոգին եւ արիւնը իրար հետ են, նրանք չեն կարող առանձին իրարից խոսան։ Սիրելիներ, հոգին միշտ ասում ա Աստծո խոսքից, եւ շարունակությունը էս ձև ասում. Երբ մեռելները պիտի լսեն Աստծո որդին ձայնը, եւ անոնք, որ կլսեն, պիտի ապրին։ Վասն զի ինչպես Հայրը իր անձին մեջ կյանք ունի, այնպես ալ որդին տուաւ, որ իր անձին մեջ կյանք ունենայ, եւ դատաստան ընելու իշխանություն ալ տուաւ անոր, քանզի անիկա որդի մարդու է։ Ասոր համար մի զարմանաք, վասն զի ժամանակ պիտի գայ, երբ բոլոր գերեզմաններուն մէջ եղողները անոր ձայնը պիտի լսեն։ Բոլորը արդեն, բոլորը պիտի լսեն անոր ձայնը։ Ինչքան օրհնեալ ձայն ասեներ, որ անգամ 100 տարվա, 1000 տարվա մեռելը պիտի լսի այդ ձայնը։ Ինչքան հետաքրքիր է այդ ձայնը լինելու։ Եւ ասում է. «Ու դուրս պիտի գան անոնք, որ բարի գործեր են կյանքի հարության համար, եւ անոնք, որ չար գործեր են դատապարտության հարության համար»։ Հիմա ես ինչի համար եմ ուզում գերեզմանից դուրս գամ, հա՞։ Կյանքի համար։ Օրհնեալ լինի Տիրոջ անունը։ Ով ինչին որ սպասում է, նրան էլ կհանդիպի։ Ով ինչ բան սրտանց ուզում է, նա էլ կունենա։ Հարստություն ես ուզում, հարստություն կունենաս։ Լավ, ես իմ ինչ ես ուզում, էդի կունենաս, եթե ձգտես կունենաս։ Բայց եթե Քրիստոս ես ուզում, եթե ձգտես, այ Քրիստոս կունենաս։ Օրհնեալ լինի Տիրոջ անունը։ Ինչքան գեղեցիկ է, չէ՞։ Մեր Տերը այդ խոսքը, որ դնում է մարդկանց սրտերի մեջ, օրհնեալ մեր Տեր Հիսուս Քրիստոսը, եւ ասում է. «Դու մենակ կարաս ապրես սրանով»։ Ես մի անգամ հələ Ամերիկայից ընդհանրապես կուրսի չէի, մի հատ ամերիկացի, մի հատ տատիկ էի մեքենայով տանում, ասեց. «Ձեր մոտ մահանալը աղվոր չէ»։ Ասի. «Ինչի՞ համար»։ Ասես մեր մոտ որ մահանում է մարդը, տանում են սիրուն գերեզմանը, սենց բիտոնով, ակուրատնի, մաքուր, դնում են այդ բիտոնի մեջ։ Ձեր մոտ բերում են հողը, լցնում են, քարերը լցնում են վրեն։ Այ տատի ջան, ասի, մեռար, մեռար, էլ հող կլցնեն, քար կլցնեն, մուր կլցնեն վրեն, բիտոնի մեջ ակուրատնի սիրուն կթաղեն, ինչ կապ ունի այդ ամեն ինչը դրա հետ։ Օրհնեալ լինի Տիրոջ անունը, սիրելիներ։ Մենք էլ մեռանք, մեռանք, էս մարմինը մեկ ա, որդերի կերակուր ա։ Սես թենեց, ուզես, չուզես, փայփայ, ինչքան ուզում ես խնամի, զուգվի, զարդարվի, ես իմ ինչ ուզում ես արա, մեկ ա, այդ որդերը մեջ ստեն հենելու, էս մարմինը ուտելու են, էս մարմինը հողից ա, հող պետք ա դառնա։ Բայց հոգիդ, հոգիդ, որը ինքը հավիտյան ա, այդ հոգիդ պետք ա ապրի, հոգուդ սնուցի, հոգուդ կերակրի, որպեսզի հոգիդ ապրի։ Օրհնեալ լինի Տիրոջ անունը։ Ամեն։ Արխային կարանք մեռնենք։ Թե էլ վախը կա։ Ժողովուրդ ջան, փառք Տիրոջը, մենք երանելի մարդիկ ենք։ Մեզի Աստված բաց արել երկնային արքայությունը։ Այն մարդը, որ մահանում է, վախի մեջ է մահանում, բայց այն մարդը, որ մահանում է, արդեն Քրիստոսով է մահանում, նա ուրախության մեջ է մահանում։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Մի օր կխոսանք, առիթ կլինի, ծնունդի մասին էլ կխոսանք, որ շատ կարևոր է, ուրեմն մեզ պետք է երկու հատ ծնունդ, քույր եղբայր ջան։ Եթե այսօր մեկը հələ մի անգամ է ծնվել, թող մտածի ուրեմն ինչի համար, ինչի մասին, երկրորդ ծնունդի մասին։ Ովքեր որ երկրորդ ծնունդ ունեն, ուրեմն իրանք գիտեն արխային, որ ես արդեն մի անգամ եմ մահանալու։ Սես թենես դու թողնելու ես այս աշխարհը, բայց երկրորդ մահը քո վրա իշխանություն չունի։ Պողոս առաքյալը հենց այդ ասում. «Ով մահ, ուրա քո խայթոցը»։ Ու սես համարձակ, վստահ ասում, պատկերացնում եք, ով գերեզման, ուրա քո հաղթությունը, չկա արդեն, որովհետև մահվան խայթոցը մեղքն է։ Մենք Տերը մեզի ողորմություն արել, Տերը մեզի այդ ամեն ինչից ազատել է, եւ մահվան խայթոցից, եւ գերեզմանի հաղթությունից, եւ այդ ամեն բաներից։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։ Ուրեմն մեր սրտերը բացենք, ասենք. «Տեր Աստված, փառք քեզ Տեր, որ մեզ կյանք ես տվել»։ Ամեն։ Աղոթք անենք։ Եկեք աղոթք անենք, եկեք շնորհակալության աղոթք բերենք։ Այս աղոթքը թող լինի շնորհակալություն։ Ես չգիտեմ այսօր ինչ հոգսով ես եկել, ինչ պրոբլեմով ես եկել։ Ասա, ուզում եմ սրտան շնորհակալություն հայտնեմ քեզի, Տեր Աստված ջան։